Տևական ժամանակ է ինչ համացանցում ասեկոսներ են պատտվում, որ Իննա Խոջամիրյանն ու Գոշ Հակոբյանը սիրավեպ ունեն։ Սակայն կողմերից ոչ մեկը չի մեկնաբանում այս լուրը, փոխարենն անում են ամեն բան ավելի թեժացնելով լուրերը։ Այս թեմայով համացանցային օգտատերից մեկը, որը Facebook-յան հարթակում գրանցված է Մանե Սարգսյան անուն ազգանունով, գրել է. Ամեն ինչ անում են, որ բոլորը մտածեն իրար հետ են, բայց երբ հերթը գալիս է, որ հստակ պետք է պատասխանեն «այո, ճիշտ է» կամ «սխալ է», հիշում են, որ իրենց անձնական կյանքը չեն ցանկանում հանրայնացնել։ Ես դրանց դեմ իհարկե չունեմ ոչինչ։ Հակառակը, սիրում եմ Իննային։ Զիրոյանից հետո Իննան վերջապես սիրահարվել է։ Գիտեմ, որ բավականին ծանր է տարել բաժանումը։ Ամեն դեպքում երկուսին էլ սիրում եմ և ցանկանում եմ երջանիկ լինեն», գրել է վերջինս։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։